Մեր պահանջն է, որպեսզի հանրային այգին մնա հանրային այգի։ Ինձ իսկապես ուզում է ամեն ինչը, որ իսկապես այգին մնա այգի եւ ծառայի մեր բնակչությանը եւ մեր ապագային, այսինքն ձեզ, որ դուք ձեզ լավ զգաք երիտասարդները։ Ասում եմ, ես դեմ եմ, որ լինի, բայց սա կոմպրոմիսային էլ ես կրկնեցի։ Աբովյանը մաքրելու համար սա կոմպրոմիսային վիճակ էր։ Անհրաժեշտ է գիտակցել, որ թույլատրված շինարական աշխատանքները փոխընդոտելը չի պաշտպանվում հավաքների ազատությամբ, քանի որ հավաքների խաղաղ իրականացումը բացառում է ներկայացված պահանջների հարկադրաբար կենսագործումը հավաքի մասնակիցների կողմից։ Նման գործողությունները կարող են որակվել որպես ինքնիրավություն և առաջացնել վարչական պատասխանատվություն։ Իրավիճակի անհարգիստերումը և դրանով պայմանավորված վարչական հարկադրանքի կիրառումը բացառելու նպատակով ընդունում ենք ձեռնպահ մնալ շինարական աշխատանքները փոխընդոտող գործողություններին և իրենց բողոքն արտահայտել հավաքների ազատության մասին օրենքին համապատասխանող եղանակներով։ Ձեր այսօրվա արարքը հակասում է խաղաղ հավաքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի դրույքներին։ Կազմակերպիչները, հակաիրավական գործողությունների հրահրողներն ու կատարողները կենթարկվեն օրենքով սահմանված պատասխանատվության։ Եթե չլքեք շին հրապարակը սահմանված ժամկետներում, որը կսահմանենք մի քիչ ավելի ուշ, ապա դա կդիտվի որպես հավաքի խաղաղ և բնականոն ընթացքի ապահովման վերաբերյալ ոստիկանության օրենքով սահմանված պահանջները չկատարել։ Հակառակ դեպքում ոստիկանությունը ստիպված կլինի համապատասխան միջոցներ ձեռնարկել ձեզ շին հրապարակից դուրս բերելու համար։ Ողջամիտ ժամկետ սահմանենք, որպես ողջամիտ ժամկետ սահմանվում է 20 րոպե։ Ես զարմանում եմ ոստիկանների վրա, որտեղ քանի օր ամենք իրancից պահանջում ենք օրինական փաստաթղթեր այս տվյալ տարածքի համար, որ շահագործում են բավորները, ոչ մի բան չկա, ոչ մի թուղթ իրան չեն ներկայացնում, ընդհանրապես ասում են, մենք գիտենք, որ սա օրինական է ու վերջ, իսկ այն, որ մարդիկ մտել են եւ չեն թողում, որ անօրինական գործողությունները կատարեն, դա նրանք համարում են անօրինականը եւ հետեւաբար իրանք համարում են իրենց իրավասու հենց ուժ գործադրել մարդկանց խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Այստեղ մեր գտնվելը մեր օրինական պահանջն է, քանի որ 10 օր շարունակ մեզ բանիտեղ չդրեցին, մեր օրինական պահանջը չլսեցին, այժմ մենք գտնվում ենք մեր օրենքով հատկացված հանրային կանաչ գոտում, որ ապօրինաբար բետոնապատվում է։
Հավաքը գրում է խաղաղ բնույթ եւ քանի որ գրում է խաղաղ բնույթ անկախ այն բանից դա ինքնաբուխ հավաք է այսպես ասած դիմել են համապատասխան մարմնի խաղաղ հավաք անցկացնելու համար թե մարմին համապատասխան տվյալ դեպքում խաղաղ կապտերանը մերժել է դրանք տվյալ դեպքում կարևոր չեն ինչու համար կարևոր չէ որովհետեւ ըստ միջազգային նորմերի Եվ նաև Հայաստանի Հանրապետության օրենքի նոր օրենքի խաղաղ հավաքների մասին ընդունվել է 2019 թվականի մայիսին, հստակ ես ճիշտ ասած հոդվածը չեմ հիշում, բայց հստակ կա կետ, որ եթե հավաքը արգելված է կամ ինքնաբուխ է եւ նույնիսկ այսինքն, եւ բայց գրում է խաղաղ բնույթ, ապա ոստիկանությունը միջամտելու իրավունք չունի։ Երեխեքը չվնասեն։ Հիմա մնում է որ ողջամիտ մի որոշում կա։ Մետր գիծարից հեռու է։ Մի խոսքով մի անկյուն դինեմ որ ապուրում է ամեն դեպքում։